մենք արդեն տեղում ենք եւ դուք տեսնում եք ինչ է այստեղ կատարվում։ Մենք ունենք բեջեր, դենց որ դուք կտեսնեք ամեն ամեն ինչ։ Գնացինք։ Ասած առաջի մեր outdoor event-նա, վստահ առաջ ամենաշատ մարտականակ event-ը կարծեմ կլինի, որովհետև այսօր մի 600 հոգի հələ որ գա ու սպասում ենք դեռ ավելի մարդ գալու է, մինչև իրենց կորդերը վերջացնեն։ Ու կարծում եմ շատ լավ ամեն ինչ։ Պապարացիում արդեն 2 տարի է գանք, որ techno event-ներ անում ենք, արդեն քիչ-քիչ սկում ենք ժորտի ճաշակը ինչ է եւ իրենք techno-ի որ ժանրերն են լսում, որն են նախասիրում։ Դրա համար որ մենք այս սմեր որը սկսեցինք, Ջերեմի Օլանդրովը սկսեցինք, դրանից առաջ ու Հովաներ արդեն երթալ են, ավելի ծառանում էր այդ որակը ու Օլիվեր Անդրեսինգ ոդը այդ Երևանի ժողովրդի nightlife ժողովրդի սիրած որակն է, սիրած մյուզիկն է ու ավելի երթալ են, ավելի պիտի ծառանա համ անունները ու արդեն ավելի բարձր արտիստներ են ունենալու, համ վլոգը առաջինն ալոր ունենալու։ Այո, մերսի Կամո վլոգի ստաֆին, որ միշտ մեր հետ են, մեզի աջակից են, որ միշտ մեր իվենտներում գլուցաբանեն ու Երևանի ժողովրդը ավելի իմանա, որ մեր մոտ ինչ է կատարվում։ Love you Կամո վլոգ ստաֆ, love you Կամո վլոգ թիմ։ How is your mood? It's pretty good, yeah. Lovely. This is our first day in Armenia. Do you like Oliver? Yeah, he's pretty good. And this is my 60th country. Yeah. I travel around. Պատրաստ ես այսօր լավ ժամանակ անցկացնելու։ Մենք մեր ընկերներով միշտ պատրաստ ենք ու շատ ուրախ ենք, որ սենց նմանատիպ իվենտներ է կազմակերպում Հայաստանում։ Իհարկե շատ մերսի Շանթին, որ սենց իվենտներ է կազմակերպում Պապարացի գրուպը, հիանալի է ամեն ինչ։ Այսօր մեր քաղաքում զարգանում է էլեկտրոնային երաժշտությունը ու իվենտները շատանում են, միջոցառումները շատանում են, մարդիկ կարոտ են տես բաների ու պապարացին մենք բոլորը փորձում ենք տրիանգուլումը, փորձում ենք լավ անենք մեր քաղաքի համար։ Իհարկե առաջինը հայ DJ-ներին, բայց Օլիվերին անամփեր սպասում ենք այսօր։ Իսկ մյուս անգամ որ DJ-ը կուզեք որ լինի։ Կարծում եմ Նինա Կրավիսին։ Մեր հայ DJ-ների համար հատկապես Գուեվոյ մեր լավ ընկերոջ, մենք իրան ճանաչում ենք, իր հետ աշխատում ենք, շատ ուրախ ենք, որ ինքը այսօր այստեղ է։ Շատ լավ անցնում, դեռ նոր ենք հասել, բայց շատ լավ աս, անամփեր սպասում ենք DJ-ին, որ գա, բայց հիմա իվա DJ-ներն է վերջնեն, շատ լավ կանցնում։ Նմանապես։ Երկար եք սպասել այս իվենտին։ Մի այլ տիպի հենց ծնված օրվանից։ Թույն ախպերս։ Եկել ես տեխնոլս ես։ Միանշանակ, միայն տեխնո։ Լավ անցնում։ Օյակապ, սպասում ենք Headliner-ին։ Լավ, միշտ լավ, երեխեքը լավ լինեն, ազգը լավ լինի, ծլեք, ծաղկեք, զարգանաք, է։ Դեյ, Օլիվերին սպասում ես։ Միանշանակ, հաշված ռոպերը մնացա, երբ որ Օլիվեր Հունտեմանը դուրս կգա այնտեղ եւ ցույց կտա, թե ինչ է նշանակում գերմանական իսկական DJ-ը։ Hi Oliver, welcome to Yerevan, Armenia.
Paparazzi Group, super excited to have you here tonight. How does it feel being here? Yeah, I'm super excited too. So it was such a long flight for the first time here in Armenia. And the crowd looks great, the venue looks great. So I'm looking forward to play. Oh. My first impression of Yerevan is like, it's so modern. It's like, so the people on the streets, it's such a good vibe everywhere. So I'm so, okay, what's going on here? So it's very good. What does it mean for you performing in a small country with a big heart and a rich soul? So that does not make a difference. So as you say, so if the people are into it, if they have a big heart, so that's more than like playing in a big city with no vibe. But that doesn't mean that there's no good vibe always. So it's like, it depends only on the crowd, not on the city or the country. So thanks a lot for your answers. Thank you very much. We are going to have a total fun. Thank you. Enjoy it. I want to take 2 minutes from you before we go to our big artist. From Paparazzi Group, I would like to thank everyone who supported us.